Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ճանաչենք Արեմտյան Հայաստանի դեսարժան վայրերը, Շաբին Քարահիսար։ Հայաստանի Հանրապետությունը հակայթադարանին մեջ կորց հարուցած է Ադրբեջանի թեմ։ ԵԱՀԳ խորհրդարանական դեաժողովի նախագահ կարևորած է Արցախի մեջ դևական խաղաղության հաստատումը։ Հայկական ադոմային էլեկտրակայանը կնշեց ծննդյան դարեթարցը։ Ամերիկա Միացյալ Նահանգները բաժամիջոցներու ցուցակին մեջ ընդգրկած է Ալ-Քաիդայի 5 աջակից Թուրքիայեն։ Արեմտյան Հայաստանի Կեսարիայի նահանգին մեջ հայտնաբերված է 4000 դարվա վաղեմության արույցի ծնոտ։ Armenia Expo 2021-ը 1 հարգիդակ հավաքած է մոտ 200 գազմագերբություն։ Ջավախքի մշակութային գոթողները, Գորած ժամ վանքը։ Արեմտյան Հայաստանի 30 նահանգի Շաբին Քարահիսար Քավարը, որում մշակութային կառույցներն ու բնական գեղեցկությունները թերևս չեր բացահայտված, սկսած է իր դեղը սպաղեցնել զբոսաշրջության նախընտրելի ուղղություններու շարքին։ Սև ձովը և Արեմտյան Հայաստանի ներքին շրջանները միացնող երթուղի վրա գտնվող Շաբին Քարահիսարին մեջ կգտնվին այնպիսի մշակութային արժեքներ, ինչպիսին են պատմական Մարիամ Աստվածածին վանքը, Թամզարա թաղամասը, ամրոցը, ինչպես նաև Սիլպեհանի լճակը և Չաղլայան չրվեժը։ Ժայրոտ Բարձունքի վրա գտնվող բնական քարանցավին մեջ կառուցված Մարիամ Աստվածածին վանքը ամբողջամար այցելուներով լի է։ Նախկին ժամանակ ուղապար հույներուն ծառայած այս վանքը ուշադրության արժանացած է դեղացի և օդար երգերիա զբոսաշրջիկներու կողմէ։ Շաբին Քարահիսար ամրոցը, որը կարևոր պատմական կառույց է, Քավար այցելողներու համար դեսարժան վայրերուն մեջ է։ Շաբին Քարահիսարը հազարամյակներու պատմություն ունեցող կարևոր շրջան է, որը նախկին ժամանակ հյուրընկալած է բազմաթիվ քաղաքագրթություններու և մշակույթներու, և որտեղ տարբեր գրոններու լեզուներ գաբրին իրար գողք։ Սիրելի դարակիր հայեր, եթե կցանկանաք տեսնել մեր հայրենիքի այս տրախտային անգույնը, որտեղ ծնած է հայ մեծ զորավար Անդրանիկ Գոզանյանը, հիմա լավագույն ժամանակն է այնտեղ այցելելու և մեր նախնիներու ցկած ժառանգությունը անցամ ծանոթանալու։ Հայաստանի Հանրապետությունը ՀԿ-ի արտարադատության միջազգային թատարանին մեջ կորց հարուցած է Ադրբեջանի թեմ հրասայական խտրականության բոլոր ցևերու բացառման միջազգային կոնվենցիայի խախտումներու առնչությամբ, սեպտեմբերի 16-ին հաղորդած է ՄԱԳ-ի գլխավոր թատական մարմինը։ ՀԿ-ի թատարանի հաղորդակցության համաձայն, հայց որը գտնե, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը հրասայական խտրականության ենթարկած է հայերուն, և թե պետության կողմէ հովանավորվող հայադյաց այս քաղաքականության հետևանքով հայերը ենթարկված են սիստեմիկ խտրականության, զանգվածային սպանություններու, խոշտանգումներու և այլ նվաստացումներու։ Այդ կորձելագերբը հերթական անգամ առաջ մղված է 2020 թվականի սեպտեմբերին Արցախի Հանրապետության և Հայաստանի թեմ Ադրբեջանի ագրեսիայի ենթարկ։ Պաշտոնական Երևանը իր հայցին մեջ կընդգծե, որ նույնիսկ ռազմական գործողություններու ավարտն են, և 2020 թվականի նոյեմբերի 10-ին հրաթաթարի ուժի մեջ մտնել է ետք, Ադրբեջանը շարունակած է հայքերիներու, պատանդներու և ցերպակալված այլանցերու սպանությունները, խոշտանգումներն ու մույս նվաստացումները։ Եվրոպայի անվտանգության և համագործակցության գազմագերբության խորհրդարանական դեաժողովի նախագահ Մարգարետա Սեդերֆելդը անհրաժեշտ համարած է գադարել ավելին Արցախի մեջ դևական խաղաղություն հաստատելու նպատակով։ Արմեն Պրեսի փոխանցումը այս մասին անխոսած է ԵԱՀԳ մշտական խորհրդի նիստի իր ելույթի ժամանակ։ Անընդգծել է, որ բացի այն, որ Արցախի մեջ հրաթաթարի ռեժիմ է, սակայն պետք է ավելի շատ քայլեր ձեռնարկել, երաշխավորելու դևական խաղաղությունը և թեթևացնել քաղաքացիներու դարաբանքները։ Հենվելով Հայաստանի և Ադրբեջանի խորհրդարաններու հետ մեր հաջող համագործակցության վրա, ԵԱՀԳ խորհրդարանական դեաժողովը կշարունակե պատրաստել լալ նպաստել միջխորհրդարանական երկխոսությանը աջակցելու խաղաղության գործընթացին, ասաց է ան։ Սեպտեմբերի 17-ին Հայկական ադոմային էլեկտրակայանը գտոներ ծննդյան դարեթարցը։ 55 տարի առաջ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության կառավարության նախաձեռնությամբ նախարարներու խորհրդի հետ համատեղ որոշում ընդունվեցավ Կովկասի մեջ առաջին ադոմագայանի կառուցման մասին։ Այսօր Հայկական ադոմային էլեկտրակայանը գարդացրի Հայաստանի ամբողջ էլեկտրաէներգիայի 1/3-ն ավելին և գաբահովե երկրի էներգետիկ անվտանգությունն ու անկախությունը։ Գայանը որոշիչ դեր կխաղա Հայաստանի մեջ էներգետիկ ոլորտի և հանրապետության ողջ սոցիալ-տնտեսական կյանքի զարգացման գործին, զարգացնելով գիտությունն ու ժամանակակից տեխնոլոգիաները մարդկանց կյանքի որակը բարելավելու համար։
Հայկական ադոմային էլեկտրակայանի նախագիծը իր ժամանակին դարձավ իսկական քիդական փեգում, երբ բոլոր մշակումներն ու քիդական մոտեցումները այսօր օգտագործվին համաշխարհային պրակտիկային։ Ադոմային էլեկտրակայանի մեջ համագարկված աշխատանքներ կգադարվին անվտանգության մակարդակի բարձրացման ուղղությամբ և իր պատմության ընթացքին Գայանը լիովինաբացուցերը իր հուսալիությունը, ասավ Հայկական ադոմային էլեկտրակայանի ՓԲԸ գլխավոր տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանը։ Ներգաբահին ադոմագայանի արդիականացման ծրագիրի եզրափակիչ աշխատանքներ կգադարվին, որպեսի երկրորդ էներգիաբլոգի շահագործումը երկարացկվի մինչև 2026 թվական։ Միացյալ Նահանգները Թուրքիայի մեջ գործող և Ալ-Քաիդայի ֆինանսավորմամբ ու աջակցությամբ զբաղվող 5 անձ ներառած է բաժամիջոցներու իր ցուցակին մեջ։ Հաղորդակրության համաձայն, այդ անձերը դարապնույթ աջակցություն ցուցաբերած են ԱՀՊ-ական գազմագերբության կորձունեությանը Թուրքիայի մեջ։ Արեմադյան Հայաստանի Գեսարիայի նահանգի հնակույն Քյուլթեպե քաղաքին մեջ կատարված բեղումներու ժամանակ հայտնաբերված է արույզի ծնոտի ոսկոր, որը թվագրված է 4000 դարվա։ Անկարայի համալսարանի լեզվաբանության և պատմաշխարհագրության ֆակուլտետի հնագիտության բաժինի դասախոս պրոֆեսոր դոկտոր Կուլագոլոն Քյուլթեպեի մեջ լրագրողներու ներկայությամբ կատարած հայտարարության մեջ ասաց է, որ 2021 թվականի բեղումներու ընթացքին շրջանին մեջ գտնվող մեծ շենքի նկուղին մեջ գտած են բազմաթիվ կենդանիներու ոսկորներ և մեծ քերաններ, ինչպես նաև հայտնաբերված են կերամիկական, մետաղական և ոսկորե պատրաստված բազմաթիվ իրեր։ Նշելով, որ ոսկորներու քդածոները չափազանց կարևոր են Քյուլթեպեի և Արեմադյան Հայաստանի համար, Կուլագոլուն ասաց է, մեր կատարած բեղումներու ընթացքին հայտնաբերած ենք արույձի, արջի, լեռնային ոչխարի և վայրի խոզի ոսկորներու գույտ։ Այս բոլոր ոսկորները կպատկանին մեծ և վայրի կենդանիներուն։ Անոնք կարելի է քննադատել հետևյալ ձև. կենդանիներ, որոնք ապրած են Արեմադյան Հայաստանի Էրքիես լեռին շրջակայքին կամ բարձր լեռնային շրջաններուն կամ Սեպասիայի շրջակայքին։ Մենք այդ ոսկորները կթվագրենք 4000 դարեկան։ Անոնք վայրի կենդանիներ են, որոնց որ սալո պերած են Քյուլթեպե։ Armenia Expo 2021 20-րդ միջազգային Universal արդյունաբերական ցուցահանդեսային ֆորումը մեկ հարգիդակ հավաքած է դնդեսության տարբեր ճյուղերը ներկայացնող մոտ 200 գազմագերբություն։ Այս տարի ավելի ընդլայնված է մասնագետներու աշխարհակրությունը։ Ներկայ էին ընկերություններ Հայաստանեն, Ռուսաստանեն, Իրանեն, Բելարուսեն, Հնդկաստանեն, Իտալիայեն և Կոլումբիայեն։ Armenia Expo 2021-ը կազմակերպած են Հայաստանի արդյունաբերողներու և գործարարներու միությունն ու Logos Expo Center ցուցահանդեսային ընկերությունը։ Այն մեկնարկած է սեպտեմբերի 16-18-ը։ Ախալքալաքեն 22 կիլոմետր հեռավորության վրա գտնվի Մերենյա քյուղը, որը քյուղացիներու խոսքով հիմնադրված է մոտավոր 300 տարի առաջ։ Ինչպես յուրաքանչյուր հայկական քյուղ, այնպես էլ Մերենյան ունի իր վանքերն ու սրբավայրերը։ Գորած ժամվանքը կառուցված է կարմիր քարով, թուրը կամարացև է, հարավային բադին մեծ և երկար բադուհան կա, արևելյան բադի մոտ բազալտեքարով խաչ ամրացված է հիմքին։ Վանքի շուրջը հին քերեզմանոց է, որտեղ բաբանված են ցիի և խոյի քերեզմանաքարեր։ Այս վանքը 2018 թվականի մայիսին Վրաստանի մեջ մշակութային հուշարձանի գարքավիճակը ստացած է, դեղացիները այն անվանած են գորած ժամ։ Մերենյայի վանքը ևս ճանաչվեցավ մշակույթի ժառանգության հուշարձան։ Այստեղ գայցել են տարբեր քյուղեր մատա կատարելու, հիմնականը ընդունված է այստեղ կալ Զադիգի դոներում։ Մերենյա քյուղին մեջ կվստահեցնեն, որ մատուրը հայկական է։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական թելինե Մելինե ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։